Առաջարկ. Առաջարկը բարիկի այն քանակությունն է, որը արտադրողը ցանկանում է եւ կարող է արտադրել ու ներկայացնել վաճառքի առկա գների պայմաններում որոշակի ժամանակահատվածում։ Առաջարկի օրենքի բովանդակությունը հետևյալն է. Բարիկի գնի բարձրացումը հանգեցնում է դրա առաջարկի մեծության, իսկ նվազումը փոքրացման, այսինքն առկա է ուղիղ կապ բարիկի գնի եւ առաջարկի միջեւ։ Ահա աջ կողմում ներկայացված այս գծապատկերը առաջարկի կորն է, որը արտասոլում է առաջարկի օրենքի ողջ բովանդակությունը։ Որն է առաջարկի գինը։ Բարիկի գինը պետք է լինի այնպիսին, որ դրա իրացումից հետո փոխատուցվեն արտադրողի բոլոր ծախսերը եւ ապահովվի համապատասխան եկամուտ։ Այստեղից էլ առաջանում է առաջարկի գին հասկացությունը, որը այն նվազագույն գինն է, որի դեպքում արտադրողը պատրաստակամ է վճարելու իր բարիկը, դրա վրա կատարած ծախսերը փոխատուցելու եւ համապատասխան եկամուտ ստանալու համար։ Պահանջարկի փոփոխության գործոնները երկուսն են. ոչ գնային գործոններ, գնային գործոններ։ Առաջարկի վրա ազդող ոչ գնային գործոններն են. ռեսուրսների գները, հարկը, մաքսատուրքը եւ նրա վճարը, դոտացիան, տեխնոլոգիան, սպասարկումները, մյուս բարիկների գները, վաճառողների կամ արտադրողների թիվը։ Առաջարկի վրա ազդող ոչ գնային գործոններն են քաղաքական իրավիճակի փոփոխությունը, արտաքին ազդեցությունները, բնական աղետները։ Նշված գործոնների ազդեցությամբ առաջարկի կորը տեղաշարժվում է աջ կամ ձախ։ Եթե ոչ գնային գործոնների ազդեցությամբ առաջարկը մեծանում է, ապա կորը կտեղաշարժվի աջ եւ հակառակը։ Չպետք է շփոթել առաջարկի մեծության փոփոխությունը առաջարկի փոփոխության հետ։ Առաջարկի վրա ոչ գնային գործոնների ազդեցությունը վերաբերում է առաջարկի փոփոխությանը, որի դեպքում առաջարկի կորը տեղաշարժվում է աջ կամ ձախ։ Իսկ երբ տեղի է ունենում գնի փոփոխություն, ապա առաջարկի հաստատուն կորի մի կետից անցում է կատարվում դեպի մյուս կետ։ Այս դեպքում տեղի է ունենում առաջարկի մեծության փոփոխություն։